Երբ եկանք, երբ որ հասկացանք, որ եկեղեցին անհասկանալի ձևով ներքաշված է քաղաքականության մեջ։ Երբ հասկացանք, դա հասկանում եք դուք, դա մեկ օրում չի եղել, առաջի իսկ օրից չի եղել, երբ որ հակամարտությունը սկսվել է։ Մեզ ինչ որ ներկայացվել է, մենք հավատացել ենք, որ դա այդպես է եկեղեցու բարձրագույն իշխանության կողմից, բայց հետո իրերի ընթացքը այնպես է դասավորվել եւ հատկապես Սրբազան շարժում կոչված այդ քաղաքական գործողության ժամանակ հակասությունները արդեն ավելի ցայտուն էին։ Ներսում։ Ներսում, այո, հակասությունները։ Բարձրաձայնել եք այդ մասին, խոսել եք կաթողիկոսի հետ։ Միանշանակ, ասել ենք, ժողովի ժամանակ, երբ որ այդ հարցը քննարկվում էր, արդյոք Բագրատ Սրբազանը իրավունք ունի քաղաքական շարժման վերածելու սահմանագծման եւ սահմանազատման կոնտեքստում սկսված այդ գործողությունները, 24, նորից կրկնում եմ, 24 եպիսկոպոսներից 20-ը ասել ենք ոչ։ Ես անգամ հիշում եմ, որ բավական խիստ կոշտ խոսեցի, որը Բագրատ Սրբազանի դուրն էլ չեկավ, հա, բայց ասել եմ այն ինչ որ մտածում, որ իրավունք չունի, նախ կանոնական չի դա։